Բարի երեկո, դուք դիտում եք առաջին լրատվականը, ես Ժիրայր Ոսկանյանն եմ, մենք ուղիղ եթերում ենք և փորձելու ենք ամփոփել շաբաթվա ընթացքում առանցքային իրադարձությունները, հիմնականում նաև կենտրոնանալով արտաքին զարգացումների վրա։ Ի դեպ, շաբաթը շարունակվեց ռուսական սպառնալիքների նոր մակարդակով, նախ Ռուսաստանի արտաքին գործերի նախարարության ներկայացուցիչ Մարիա Զախարովան հայտարարեց, որ հայ-ամերիկյան զորավարժությունները փլուզում են Ռուսաստան-Հայաստան անվտանգային մեխանիզմները։ Հետո Զախարովային շարունակեց Ռուսաստանի նախագահի մամուլի խոսնակ Պեսկովը Հայաստանին սպառնալով ուկրաինայզացմամբ։ Ոչ պատահականորեն ռուսական սպառնալիքների էստաֆետը վերցրեց Ադրբեջանը։ Այդ երկրի պաշտպանության նախարարությունը հանդես եկավ հայտարարությամբ Եվրամիություն Հայաստան, Ֆրանսիա Հայաստան, Միացյալ Նահանգներ Հայաստան ռազմական գործակցության խորացման դեպքում խոստանալով Հայաստանի դեմ կիրառել ադրբեջանական զինված ուժերու մարկա ողջ զինանոցը։ Այս հայտարարության արձագանքեց Հայաստանի արտաքին գործերի նախարարությունը, հայտնելով որոշակի տարակուսանքներ ու հայտնելով իր հավատարմությունը խաղաղության գործընթացին, իսկ Հայաստանի պաշտպանության նախարարությունը մինչ այժմ լուրը։ Այս սպառնալիքներին զուգահեռ Հայաստանում էր Միացյալ Նահանգների Կովկասի հարցերի գլխավոր բանակցող Մինսկի խմբի ամերիկացի համանախագահ Լուիս Բոնոն։ Միացյալ Նահանգների դեսպանատունը հայտարարեց, որ նա դեսպան Քվինի հետ հանդիպումներ է ունեցել Հայաստանի իշխանության բարձրագույն ներկայացուցիչների հետ։ Ի դեպ, Հայաստանի Հանրապետությունը նշեց, որ հանձնարու է Հայաստանի և Թուրքիայի միջև հարաբերությունների կարգավորման գործընթացի շրջանակում ձեռք բերված բոլոր պայմանավորվածությունների կատարմանը և Անկարայից էլ ակնկալում է նույնը։ Իսկ մինչ արտգործնախարարության այս հայտարարությունը տեղեկություն էր հաջորդել, որ Թուրքիայում գումարվելու է անվտանգության խորհրդի նիստ բավականին լայն օրակարգով, որտեղ անդրադառնալու են նաև Հայաստան-Ադրբեջան հարաբերություններին, սակայն թուրքական մամուլը գրեց, որ ծավալուն օրակարգում այդ թեման սպրդել է։ Եվ այսօր Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանն է այցելել Հայաստան-Թուրքիա Մարքարա Մաքսային արդիականացված կետ, որի ծրագրային արժեքը կազմել է 1 միլիարդ դրամ։ Եվ այժմ բոլոր թեմաները փորձելու ենք հնարավորինս ամփոփել հանուն Հանրապետության կուսակցության փոխնախագահ Ռուբեն Մեհրաբյանի հետ։ Բարի երեկո։ Բարև ձեզ։ Պարոն Մեհրաբյան, սկսենք ամենաաչքի զարնող առանցքային իրադարձություններից, մասնավորապես հենց ռուսական սպառնալիքներից, որոնք նաև ադրբեջանական կողմը դրանք շարունակեց բավականին կոշտ լեզվով, հա, մի կողմը մեզ սպառնում էր Կիևի ճակատագրով, բավականին վտանգավոր հայտարարությամբ, որ փլուզվում են Հայաստան-Ռուսաստան անվտանգային մեխանիզմներն, Ադրբեջանն էլ դե ասում էր, որ իր զինանոցում առկա ողջ ներուժը կկիրառի Հայաստանի դեմ որպես կանխարգելիչ միջոց, հա, կարծես թե մենք գործ ունենք սպառնալիքների կամ շանտաժի նոր չափաբաժնի հետ, եթե կարելի այդպես որակել։ Դե ինչ կարծես, եթե ամեն ինչը մակերեսին է, կարծելու բան չկա, ամեն ինչ մակերեսին է, ռուսները մեզ սպառնում են Ուկրաինայի ճակատագրով, բաց տեքստով, ընդ որում Ուկրաինայի ճակատագիրը, այնպես ինչպես դասավորվել է սկսած 2013 թվականի այն Մայդան Նեզալեժնստիում սկսած ուսանողական ցույցերից եւ այդ ցույցը ծեծելուց մինչ այսօրը, այո, Ռուսաստանն է ազդել Ուկրաինայի ճակատագրի վրա, այն ճակատագրի, որով մեզ սպառնում է Պեսկովը։ Այլ բան չկա։ Այդտեղ կա այլ բան։ Հայաստանի ներքաղաքական դերակատարներ, մասնավորապես խորհրդանական ընդդիմության ներկայացուցիչները եւ արտախորհրդանական որոշ ուժեր, մասնավորապես նույն Հայաստան, Եվրամիություն, Հայաստան, Ֆրանսիա, Հայաստան, Միացյալ Նահանգներ ի մասնավորի ռազմատեխնիկական կամ ռազմական գործակցությունը եւ առավելևս Հայաստանի հնարավոր եվրոինտեգրման ճանապարհը, որի ջատագովներից մեկը նաեւ դուք եք, նաեւ ձեր ներկայացրած ուժը, ասում են դուք խոսում եք միայն դրական կողմի մասին, բայց դրանք ունեն նաեւ ռիսկեր, անկանխատեսելի նաեւ ռիսկեր եւ մարտահրավերներ, որը եւ բերում են հենց ռուսական կողմի արձագանքը եւ դրա տողատակերում կամ շատ բաց ասած հետևանքները։ Այո, նաեւ մեր մամուլում են մի հատ այսպես հարցաքննություն կազմակերպում, որ ինչ ասում ես, ասում են, բա Մարիա Զախարովան ասենց ասեց, նենց ասեց, ուրեմն պետք է վազն անցնել այդ ասացներից եւ ուղղակի ընդունելով այդ ամենը բավականին լուրջ պետք է կառուցել քաղաքականությունն ըստ այդմ, ասել է թե սպառնալիքները լուրջ ընկալելով պետք է քայլեր արվեն այդ սպառնալիքները չեզոքացնելու ուղղությամբ։
որովհետև այդ սպառնալիքները հնչում են մի շատ պարզ պատճառով, որովհետև մենք անում ենք այն, ինչ բխում է մեր շահերից։ Իսկ օբյեկտիվորեն մեր շահերը եւ Ռուսաստանի շահերը չեն համընկնում, ավելին փող բացառող են դրանք այլևս։ Նույնը վերաբերվում է նպատակներին։ Ռուսաստանն այն ինչ ուզում է, մենք ուզում ենք դրա հակառակը։ Ռուսաստանն ուզում է մշտական կոնֆլիկտ մեր տարածաշրջանում թույլ Հայաստանի պայմաններում, որին ինքը պետք է մշտապես պաշտպանի մինչև այն պահը, երբ կգա դա, ասենք, 5 կոպեկանոցների մանրելու պահը։ Ու դու հանգարց այլ բանի հույս չունենաս։ Սա է ուզում Ռուսաստանը։ Էլ չեմ խոսում արժեքների հետ կապված։ Բա մենք այսքան ասում ենք, մենք մեր արժեքները եւալ Ռուսաստանում արժեհամակարգը շիզոֆաշիզմն է, հա, շիզոֆրենիան ֆաշիզմի հետ միախառնված, որն էլ մենք տեսնում ենք, որ այստեղ էլ այդ շիզոֆաշիզմի պրովայդերներ կան, քաղաքական մեդիա պրովայդերներ կան, որոնք փորձում են այստեղ տարածել, բայց մնում են օդում։ Իհարկե գալով ձեր այդ մեջբերումը, հա, Թուրքիայի հետ կապված մեր արտգործնախարարության հայտարարությունն էի անում։ Այդ արտգործնախարարության հայտարարությունը ծնվել է ի պատասխան Սպուտնիկ, չգիտեմ ինչի, գրավոր հարցման։ Ախր ես չեմ հասկանում, Սպուտնիկն ո՞վ է, որ ձեզ գրավոր հարցում տա ընդհանրապես։ Լատվանի չոտ։ Ո՞վ ասում։ Հաստատում եմ ջոշի, դուք հետ պետք է գրանցեք։ Ճիշտ, ահա, գեկանք այդտեղ։ Դուք խոսում եք հետ պետք է գրանցեք։ Դուք ասում եք, որ մեր շահերը չեն համընկնում, մեր նպատակները ուրիշ են, մեր ուզածն ուրիշ է, նրանցը ուրիշ է։ Դուք դիտեր ձեզ սպառնում է Ուկրաինայի ճակատագրով, հետո ձեզ գրավոր հարց է տալի, դուք դրա զեկուցում եք լուրջ-լուրջ, թե ի պատասխան Սպուտնիկի էս մեկն այն, մեկն այևալևան։ Դրան հաջորդում է մի հատ էլ տենց հարցում տվել են հայ-ամերիկյան զորավարժությունները։ Հա, բայց փողը որտեղից։ Չէ, ռուսերեն բանկա, չէ, կակոյե ваше սաբաչիե ձևը, նախ եւ առաջ։ Երկրորդ հարցը, որ առաջանում է, մենք ունենք հանրային եւ պետական լրատվամիջոցներ։ Հ1, հանրային ռադիո, Արմեն պրես։ Լավ, դրանք ձեզ հարցում չեն տալիս։ Այդ ինչ որ դուք ուզում եք ասեիք, չեք կարողանում այդ հարցումը տակ վերցնեք, պատասխանեք եւ այլ եւ այլ եւ այլ։ Չհասկացա։ Աշխատելու ձև սովորացնենք։ Մենք պրոբլեմ ունենք ինֆորմացիոն քաղաքականության հետ կապված։ Դե, դա մենք նույնիսկ ես մասնակցել եմ մի կարևոր քննարկման մի այնպիսի ոլորտ, որը կոչվում է ռազմավարական հաղորդակցություններ, չէ՞։ Strategic communication։ Stratcom, այսպես ասած, ով է մեր ուրա մեր այդ Stratcom ստորաբաժանումը, ում ենթակայության տակա։ Սկզբում մենք հասկացանք վարչապետի աշխատակազմի շրջանակներում, հետո ասացին, որ դե կազմակերպում ենք խորհրդականներ Եվրոպայից մեկից մյուսից։ Հարց են տալիս, ուրա այդ ռազմավարական հաղորդակցությունը դուք ակտիվորեն մի քանի քայլ առաջ դուք պետք է անեք, ոչ թե Սպուտնիկին պատասխանեք։ Դե գետինը մտնելու բան ասա։ Պարոն Մեհրաբյան, շատ լավ բան եք ասում ռազմավարական հաղորդակցության բացերի կամ կիսատ լինելու մասով։ Կամ չլինելու։ Կամ չլինելու առավելևս։ Հիմա ուրեմն ձեր նշած այդ բոլոր խնդիրները, որոնք գալիս են օրինակ Ռուսաստանից, որոնք օրինակ կարող են գալ Թուրքիայից, կարող են գալ Ադրբեջանից եւ այլն։ Եվ Հայաստանի նպատակադրումները, Հայաստանի շահերը, Հայաստանի հայտարարությունները, հա։ Եթե ռազմավարական հաղորդակցության խնդիր չի ստացվում լուծել, մենք ինչպես ենք մտնում այդպիսի ռիսկերի բեռի տակ, հակադրվելով նույն օրինակ Ռուսաստանին հայտարարությունների մակարդակով, գրեթե հատելով բոլոր կարմիր գծերը, այսինքն ասելով այն ամենի ինչը որ կա, բայց դրան զուգահեռ դուրս չեն գալիս հապկից, ԵԱՏՄ-ում Հայաստանը շարունակում է իր մրցավազքը ռեկորդային, Հայաստանում է ռուսական ռազմաբազան, Եր ամեն ինչ էր։ Եվ մնացած ամեն ինչ է, այո։ Գազպրոմախառը, բան։
Խոսքը դրա մասին է, այսինքն խոսքը մեր համակարգերը մաքրելու մասին է, խոսքը այստեղ ոչ թե զուտ ուղղակի ֆորմալ իմաստով, եթե հապկի օրինակը վերցնենք, հապկը լքելը չէ, եթե մենք լքելու ենք հապկը եւ շարունակելու ենք ռուսաֆիկացված համակարգ ունենալ զինուժի, հապկը լքելու միտքը ո՞րն է, մենք պետք է հայաֆիկացնենք այդ համակարգերը, մաքրենք, իսկ հապկից դուրս գալը լինի վերջում, չգիտեմ, տորթի վրայի ելակ։ Չէ, տեսեք, վերջում կլինի, վերջում չի լինի, մեջտեղում կլինի, թե հենց սկզբից կլինի։ Այո, սա պետք է լինի շուրթայամաբանության մեջ, ինքնանպատակ, որևէ բան անել իմաստ չունի, ինքնանպատակ ինքնանպատակ է։ Հիմա ո՞ր դրամաբանություն։ Մենք խնդիր, ես չգիտեմ, որովհետև կառավարությունը չունի որևէ ռազմավարություն, անունը դրել են դիվերսիֆիկացիա, այդ դիվերսիֆիկացիան վերածվել է սովետի ժամանակվա կոմունիզմին, հա՞։ Հիմա առաջ կոմունիզմ էին կառուցում, հիմա ձգտում են դիվերսիֆիկացիայի։ Այդ տակը բան չկա, այդ պարամետրերը պարշը, ինչ իմացա, դիվերսիֆիկացվել ենք, թե չենք դիվերսիֆիկացվել, ես չգիտեմ։ Այո, ոլորտներ կան, որոնցում մենք շատ առաջ ենք գնացել եւ դա շատ լավ է, չնայած էլի բավարար չի։ Օրինակ ռազմական ոլորտը, պաշտպանական ոլորտը, դա էլ օբյեկտիվ պատճառով է եղել, որովհետև Ռուսաստանը այդ իմաստով, թե որպես պաշտպանական գործոն մեր տարածաշրջանում, թե որպես ռազմատեխնիկական համագործակցության գործընկեր, զրոյացել է, ինքն իրեն բազմապատկել է զրոյի Ուկրաինայում պատերազմ հրահրելով։ Այսինքն, եթե Ռուսաստանը այդտեղ այդ ընթացքը այդ ընթացքով տանելով, որ ընթացքով, որ ընթանում է այդ մարտական գործողություններն այնտեղ։ Եվ ուրեմն մնացած ոլորտում մենք տեսնում ենք, որ մենք զբաղված ենք ինչ-որ սպեկուլյատիվ անիմաստ գործարքներով, անունը դնում ենք պրագմատիզմ, հա՞, էլ ինչ ենք դնում, շրջահայացություն, ոմանք կոչում են դա ռեալիզմ, հա՞, սենց շուր սիրում սիրում խոսքեր, բայց տակը ասենք մանր չարչիություն, հա՞, որ ասենք պետությունը մի կողմ, կարևորը այս վարկանի մի բան քերենք, հետո ինչ կլինի, ինչ ուզում է թողնի, որ հետո Ռուսաստանը դա կարող է մեր դեմ օգտագործել որպես լծակ, բացարձակապես այս խնդիրը խնդրեմ չեն համարում։ Այսինքն մենք հիմա խնդիր ունենք Ռուսաստանի հետ, որովհետև Ռուսաստանը մեզ, այո, վերբալ առումով սպառում է, բայց նաև փորձում է ունեցած լծակները գործադրել մեզ դեմ, փորձելով բեկել մեր քաղաքականությունը, ճիշտ է։ Մեր խնդիրը որն է, Ռուսաստանին զրկել այդ լծակից, այդ լծակը հիմա ամենա, այսպես ասենք, հաստա այդ լծակներից, դա տնտեսական լծակն է։ Հիմա ինչ են ասում, տարել կապել են ընդեղ, ասում են մենք հազարավոր թելերով կապված ենք, է չկապվեիք, կապերեն խնդիր դնենք կտրելու, եկեք քննարկենք, ո՞նց են ստացել։ Ո՞վ ասում։ Հիշեցնեմ, լաստանավային հաղորդակցությունը տապալվեց, չոր նավահանգստից այլևս ոչ մեկ չի խոսում։ Չէ, անտահանդեք տապալեցիք։ Բայց իմաստացին հենց դա է։ Հա։ Տապալեցիք, լաստանավն ուրա։ Սկելը։ Ստացված, թանկ էր։ Թող թանկ լինի։ Բայց դա այն գինն էր, որը կարելի էր վճարել եւ պետք էր վճարել այդ դիվերսիֆիկացիան ապահովելու համար, բիզնեսը ծանոթացնելու այլ շուկաների հետ, այդ Ռուսաստանի այդ հերոինային ասեղի վրայից իջացնելու մեր բիզնեսին։ Չկա նման բան, մի բան էլ դրել են այսպես թթխմորի վրա, ասենց ուռացնում են այդ վիճակագրությունը, հետո մցնում են մեր աչքը, բայց մենք գիտենք կախված ենք այսօր, դուք Դու եք ծախում, ինչի համար, ով ա ձեզ թույլ տվել, ինչ եք ուզում առած լինեք, բայց սպառնալիքների դեմը ո՞նց ենք առնելու։ Այո, առանց տնտեսության մենք այս սպառնալիքների դեմ չենք կարող առնել, առանց այդ ինստիտուտների վերափոխման ռազմավարության մենք այս սպառնալիքների տակ միշտ այսպես մնալու ենք ու ուղղակի աղոթելու ենք, որ հանգարց ինչ որ, ասենց ասում են, սև կարապներ չթռնեն։ Չկա ուրիշ տարբերակ։ Մի դիտարկում էլի, որը փոքրինչ նաև տրամաբանորեն իր մեջ հակասություն է պարունակում։ Տեսեք, այն որ հայտարարվեց Հայաստանի դեմ, Հայաստանի չգոյության դեմ
նախապատրաստվող սանձազերծվող պատերազմի մեջ մասնակցել են մեր երկու դաշնակիցներ, որոնցից մեկը Բելարուսը երկրորդի անունը չտվեցին, բայց դա գիտակ պետք չէ լինել հասկանալու մասին, թե դա ով է։ Դա այսօր սպառնում են։ Դայնց հետո Հայաստանի արտգործնախարարությունը անոնսավորում է, որ Աշնանը Ադրբեջանի կողմից կարող է լինել ռազմական էսկալացիա։ Հայաստանը շարունակում է գտնվել նույն դաշնակցային կապերի մեջ, նույն պարտականություններով, պարտավորություններով։ Սպուտնիկի հարցերին ա պատասխանում, գնում ա վարկա վերցնում, Եվրազիիսկի չգիտեմ ինչի։ Եվ այս տրամաբանության մեջ ուզում եմ ասեմ, Հայաստանի ո՞ր ռեսուրսի, ո՞ր կարողությունների վրա է այս հայտարարությունները ամպագորգոր կառուցվում։ Եթե դու խնդիր դնում ես, այդ խնդիր դնում ես, այդ խնդիրը դնելու առաջին իսկ պահից սկսած դու մի հատ այդ կարողությունների ինվենտարիզացիա ես սկսում անել, որից հետո այդ կարողությունները սկսում ես մոբիլիզացնել, սկսում ես ստրուկտուրիզացնել, որից հետո գործարկում ես այդ քու եղած կարողությունները այդ նպատակի հասնելու համար, պակասողնել քեզ համախոհ գործընկեր երկրների հետ ես համագործակցում քո նպատակներին այդ չբավարարվող կարողությունները համալրելով հասնելու համար։ Եթե դու խնդիրը չես դնում, ես ինչ ասեցի, ես անիմաստ խոսակցություն եմ։ Ես լուրջ պրոբլեմ եմ ստեղ տեսնում։ Մարդիկ ասում են դիվերսիֆիկացիա է պետք։ Այո, դիվերսիֆիկացիան բերում է բազմաթիվ էֆեկտների, որից հավասարաչափ կախվածությունը, հա, դա միայն մեկ էֆեկտն է, բայց ոչ միակ։ Երկրորդը, այդ դիվերսիֆիկացիայի մենք ինչ ենք գնում։ Այդ հանգիստ ապրում ենք մեր համար, ինչ դիվերսիֆիկացիա, ինչ բան, այդ ինչ պատահեց, որ մենք դիվերսիֆիկացիա։ Հիմա ցանկացած մենք արտաքին կոմունիկացիա կապում ենք մեր անվտանգության հետ։ Շատ լավ, մի րոպե, բայց ի՞նչ ա եղել մեր անվտանգությանը։ Պրոբլեմ կա, չէ՞։ Որն է այդ պրոբլեմը, բայց մենք տեսնում ենք այդ պրոբլեմի վրա տաբույա դրված, խոսում ես անվտանգությունից, ասում են բա մենք ԵԱՏՄ-ում, բա մենք կախված ենք ես կոմենքում, խոսում ես տնտեսությունից, ասում են մենք պետքա դիվերսիֆիկացնենք, ասում ենք իսկ ինչի դիվերսիֆիկացնես, դե որովհետև սպառնալիքներ, ասում ես լավ, եկեք էլի սպառնալիքից խոսենք, էլի շրջվում են դեպի ԵԱՏՄ մեր հազարավոր թելեր։ Հիմա դա հասկացեք էլ ինչ եք ուզում։ Հիմա որոշ իմաստուններ էլ բացատրում են մեզ, թե Եվրոպա ինտեգրվել է, դա ոնց է, ինչ է, ինչ-որ լիգբեզ են փորձում անել, փորձելով այս հանրաքվեի հարցը չանդրադառնալ, էլի ուղղակի։ Ասում են բավարար փաստարկներ չեք ներկայացրել, թե ինչու պետք է անենք։ Դուք էլ բավարար փաստարկներ չեք ներկայացրել, թե ինչու պիտի չանենք։ Ես իդեպ մամուլ, մանավանդ մենք ձեզ բացատրում ենք, թե ինչի պետք է անել։ Ես մամուլում շատ ավելի վատ այդ իմաստով անգամ արդեն իսկ դիտարկումների եմ հանդիպում, երբ ասում են, որ դրանից հետո Հայաստանը կարող է 6 ամսվա ընթացքում դառնալ Եվրամիության անդամ։ Նկատի ունեմ դրա վերաբերյալ ապատեղեկատվությունը կամ տեղեկատվական քարոշչության գեներացումը տարբեր կողմերից է արվում, հա, հանրության մի մասին հետո հիասթափեցնելու միանգամից, մյուս մասին վախեցնելու եւ այլն, ապակողմնորոշելու արդյունքում, այո։ Բայց այս մարդիկ էլ, չէ, հետո ես մի ֆանտաստիկ բան լսեցի, որ պարզվում է Հայաստանում, ընդ որում այս Եվրամիության հետ մերձեցման եւ Եվրամիության մաս դառնալուն կողմնակիցներին անվանում են Եվրոպամետներ, արևմտամետներ, հա, արևմտականներ, արևմտականներ, ծայրահեղ, հա, իրանք էլ ամեն մեկը հիմա ումտեղից վերկացում, ասում են, չէ, ես այդ ծայրահեղությունների մեջ, ես կենտրոնն եմ, ես գիտեմ ինչ եմ ասում։ Միջդեռ խոսքը Հայաստանի անկախության, ժողովրդավարության, սուվերենության, մեր ազատությունների, մեր ազատ ապրելակերպի, հա, անշրջելիության ինստիտուցիոնալ երաշխիքներ ապահովելու մասին է։ Դա ապահովվում է միայն եւ բացառապես, ինչպես ցույց է տալիս Գերմանիայի արևելյան սահմաններից այս կողմ ընկած ցանկացած երկրի, առանց բացառության ցանկացած երկրի փորձ ցույց է տալիս, որ դա արվում է միայն եւ բացառապես
եվրոպական եւ եվրատլանտյան կառույցներին լի իրավ ինտեգրվելու ճանապարհ։ Ռուսաստանը իր այս բոլոր կոնֆլիկտներում հետապնդում է մի նպատակ՝ դա թույլ չտալ։ Ուրիշ խնդիր չտեղ չկա։ Այդ իմաստունները հիմա, հա, որ ասում են եւ այլ եւ այլ։ Հետո բացի դրանից էլ պարզվում է մենք համ էլ կեղծ ենք, որովհետեւ հանդուրժող չենք։ Այո, ես հանդուրժող չեմ Ռուսաստանի, ես ֆաշիստական քաղաքականության նկատմամբ։ Ես հանդուրժող չեմ եւ չեմ պատրաստվում լինել նրանց նկատմամբ, ովքեր պատերազմ են հայտարարել Հայաստանի անկախությանը, ինքնիշխանությանը, ժողովրդավարությանը, հա՞։ Բայց դա ի՞նչ մի իրար հակադրելու բան է։ Ներողություն։ Ինչպե՞ս։ Ինչ հանդուրժողականությունը եւ այդ ամենը։ Չէ, դե ասում են, որովհետեւ Եվրոպայում հանդուրժող են, այո, բայց Եվրոպայում ֆաշիստների չեն հանդուրժում, ֆաշիստների պրոքսիներին չեն հանդուրժում։ Այո, չեկիստներին չեն հանդուրժում։ Երբ որ իրենց պատերազմ են հայտարարում, թեկուզ հիբրիդային, դա էլ չեն հանդուրժում։ Այո, նրանց նույնիսկ եթե տեսնում են մեկ այն նման պրոքսի, նման շահերի պրոքսի է հանդիսանում, այո, չեն գրանցում որպես, ասենք, падգամավորության տեխնոց, օրինակ մերդբալցյան երկրներում։ Մոլդովայում ի պաշտպանություն երկրի անկախության, այո, այդ օրենքը կա, որը մի քանի տասնյակ այսպես կոչված լրատվամիջոց են փակել օրենքով, օրենք, որն անցել է Վենետիկի հանձնաժողովի փորձակննությունը եւ գնահատվել է որպես ժողովրդավարությունը պաշտպանող օրենք, այս աղբակույտը, այո, պետք է փակվի։ Նորում աղբահանություն պետք է արվի նաեւ քաղաքական դաշտում, լրատվական դաշտում։ Չի կարող Հայաստանում լեգալ եւ ժողովրդավարության քողի տակ գործել պետությանը եւ հասարակությանը հիբրիդային պատերազմի գործիք ինչ որ օջախներ։ Դա պետք է նաև լինի չափելի եւ ապացուցելի, որովհետեւ դա շատ նուրբ եզր է։ Մանավանդ ժողովրդավարական հրճակած։ Կա միջը, ուրեմն, եկեք դետալները արդեն դա առանձին նույնիսկ կոնֆերանսի նյութ է։ Դե դուք Մոլդովայի օրինակը հիշեցիք։ Այո, այո, բայց այդ ամենը դրա համար կա միջազգային, այսինքն Հայաստանը ստեղ հեծանիվ հնարելու խնդիր չունի։ Վերցրեք միջազգային փորձը, ադապտացրեք եւ իրականացրեք, գործ արեք։ Բայց դուք ինչ եք անում։ Դուք ասում եք, այ պետք է սա անել։ Ես ասում եմ, չէ, սա պետք է անել։ Երրորդը այն անել, մյուսն անել, այն մյուսն անել։ Այս բոլոր կարևոր չինչ։ Այստեղ առանցքային բառը անելն է։ Հենց անելու անուն են լսում։ Ադելա ի՞նչ անել, ի՞նչ բան։ Եկ չանենք։ Տենց իմաստուն է, տենց մենք քայլ ենք գնում, ի՞նչ անել, ի՞նչ բան։ Այսինքն գործ չանելու անունը հիմա քայլ առ քայլ մտածված շարժվել է կոչվում։ Հա, հիմա այդ ամենը կոչվում է այդպես, հա՞։ Անսկզբունքայնությունը եւ քաղաքական անողնաշարությունը կոչվում է պրագմատիզմ։ Եվ այլն, եւ այդպես շարունակ։ Պարոն Մերաբյան, Միացյալ Նահանգները որոշակերպված է Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղության պայմանագրի ստորագրմամբ, հա, իդեպ պետք արտուղարի տեղակալ է Յուրի Քիմը կոնգրեսականների հետ հարց ու պատասխանի ժամանակ, երբ խոսում էր Հայաստանի մասին, ասաց, որ Միացյալ Նահանգները Վաշինգտոն ուզում է հնարավորություն տալ Հայաստանին, ընտրության հնարավորություն տալ, եւ դա այնտեղ անդրադարձան Ռուսաստանին եւ այլն եւ այլն, եւ ասում էր, որ ինչ վերաբերում է օրինակ այդ խաղաղությանը, որ վերջապես պետք է հաստատվի, ասում էր, որ պարզ է, որ պետք է ամրանա ու ժեղանա Հայաստանը, որ խաղաղությունը լինի կայուն, լինի հաստատուն, հա, կարծես սրա գիտակցումը շատ շատերը նաեւ Հայաստանում ունեն, որ պետք է բալանս վերականգնվի քաղաքական, ռազմական եւ այլն, որպեսզի այդ խաղաղությունը ամուր լինի տարածաշրջանի բալանս։ Այո, շատ լավ, այս դեպքում մեկ այլ հարց, եթե Հայաստանը ձգտում է այդքան խաղաղության եւ կողմերը, Եվրամիություն, Միացյալ Նահանգներ, որոնք ներգրավված են այդ process-ի մեջ, եւս ձգտում են այդ խաղաղության եւ հակառակորդ կողմն է, որ չի ուզում, արդյոք Միացյալ Նահանգները, Եվրամիությունը դժվար է հասկացել, որ չունեն կարողություններ, մեխանիզմներ, գործիկակազմ
ի վերջո դա կյանքի կոչելու համար, քանի որ ամեն շատ բաց է, բացահայտ է, հա, այդ դեպքում եթե ունեն, ինչ գործիքներով կարող են Հայաստանի կարողունակությունը, սուբյեկտայնությունը ամրապնդել, զարգացնել, մեծացնել, որպեսզի, այո, ինչպես հենց պետք քարտուղարի տեղակալն է ասում, որ խաղաղությունը լինի կայուն, պետք է լինի բալանս։ Աշուշտ, դե նախ եւ առաջ եմ ասում, Հայաստանը իր այս ինստիտուցիոնալ բարեփոխումներում պետք է շատ ավելի ակտիվ լինի։ Հայաստանում հիմա ընդունված է ասել, մեր կարողությունները չի բավարարում։ Եվ կարողությունները չի բավարարում, այդ կարողությունների համալրման խնդիր պետք է դնես։ Կարող ես պատվիրակել այդ կարողությունը։ Դնում ես, չէ, ուղղակի ինքդ պատրաստելու նախաձեռնություն ցուցաբերես, չէ՞։ Օրինակ, ինչի չի արվում, ասենք այսպես, մի պայմանական ասեմ, հա, եվրոպական ինստիտուտ կադրերի պատրաստման չի բացվում այդտեղ։ Մենք ունենք կառավարման ակադեմիա, պետական։ Ինչ է կառավար, ինչ է կառավարելու ակադեմիայի, ես չգիտեմ։ Պետությանն է, պետությունն է դա ֆինանսավորում, բա կադրերը այնտեղ պատրաստի։ Հա, դասախոսները այն չեն, մի 500 հոգի եվրոպացի փող վճարի մերստեղ կարճաժամկետ, միջնաժամկետ եւ երկարաժամկետ ծրագրերով քո կադրերը պատրաստի, մի 1000 հոգու կոնկուրս կազմակերպի, հավաքի, ուղարկի, ասենք 2 տարով Եվրոպայում ստաժավորման կամ ուսուցման պայմանագրով հետ գալուց նշանակի պետական պաշտոնի։ Հա, ֆունկցիոնալ պաշտոնի։ Սա է ճանապարհը։ Դու դա չես անում, նվնվում ես, թե դժվար է, հասկացանք, հետո պետական ապարատը պատրաստ չի, այ լեզու չգիտեն ոնց դա։ Ինչ է նշանակում, երբ Պորտուգալիայում է Սալազարի դիկտատուրայից հետո նախ գրագիտության խնդիր էլ կար այնտեղ, շատ հետամնաց երկիր, եւ կրթության հարց պետքա լուծեին եւ նաեւ մի հատ ինտեգրվեին աշխարհին։ 30-ականներից մինչեւ 75 թվականը մի մարդ էր կառավարում Պորտուգալիան, հարևան Իսպանիան էլ հետը, որը Իսպանիայում էլ նույնն էր, Ֆրանկոն էր, մինչեւ ես երկրորդ դասարան էի, հիշում եմ, որ մահացավ, դա մի մարդ էր, որ ասենք սեղմել էր Հիտլերի ձեռքը, եւ պարտական էր նրան, որ եկավ իշխանության, հա։ Դրանից հետո առաջերդին ինչ արեցին, համատարած անգլերենի ուսուցում կազմակերպեցին երկրում, Պորտուգալիայում, որ դրանով մի հատ երկիրը բացվի, մարդիկ հասկանան աշխարհում ինչ է տեղի ունենում եւ այդ հաղորդակցվելու խնդիր չունենում։ Հաղորդակցումը լեզուն է։ Ստեղ կոմպիվկին է ռուսական դպրոց է բացում, ինչի համար, որ մարգոլ լսենք, որ ինչ չլինի, էլի։ Ես չեմ հասկանում, թե որ չնեղանա։ Այս հաշտով հյուպատոսան էլ կբացեն կապան։ Ես չգիտեմ, բացում եմ, որ ինչ անեն, որ միջանցքը զորով տանեն մեզանից։ Ահա չի կարելի այդպես բաներ անել, պարզ չի ինչ են ուզում։ Մենակ չխոսեք դարավոր բարեկամության մասին, որովհետև դա վիրավորում է իմ բանականությունը, հասկանու՞մ եք։ Ռուսական կողմը եւ այլն, այս բաները, այս բազային բաներ կան, առանց որի այս խոսակցությունները իմաստ չունեն, հասկանու՞մ եք։ Կամ էլ նշանակում է, մենք իրար խաբում ենք։ Ըստ ձեզ ո՞ր տարբերակն է։ Չգիտեմ, դեռ չեք հասկացել։ Ես ընդհանուր դեռ ես հասկանում եմ, որ պայքար է գնում նրանց միջև, ովքեր ուզում են այո մեզ խաբեն, եւ նրանք, ովքեր չեն ուզում մեզ խաբեն, բայց չեն էլ կարողանում սելը տեղից շարժել, էլի, ու սելի փոխարեն սելուրն է ճռռում, հիմա պայքար է, արդյունքում կերևա, մենք խաբվեցինք թե չխաբվեցինք։ Ռուսական կողմը մենք թույլ տվեցինք մեզ խաբեն, թե թույլ չտվեցինք, չհանդուրժեցինք, այո, մենք անհանդուրժող ենք մեզ խաբողների նկատմամբ, կնդրեք։
ասում է պատրաստ է հարմարավետ պայմաններ ապահովել Հայաստանի եւ Ադրբեջանի բանակցությունների համար, միանգամից հայտարարությունը որսում է Ադրբեջանը եւ երկրորդ հելով Զախարովային անմիջապես Հաջիզադեն ասում է, որ իհարկե մենք պատրաստ ենք գալ Ռուսաստան։ Հայաստանի ԱԳՆ-ն այդպես էլ չի արձագանքում եւ այդ տեղեկությունից հետո ադրբեջանական ամբողջ մամուլը եփում էր, որ Ադրբեջանը համաձայն է, Երևանը լռում է, համաձայն չէ։ Սպառնալիքը սկսվեց ռուսական երաշխիքների ներքո բանակցությունների համաձայն չէ Հայաստանը, որովհետև Հայաստանի իշխանությունը ուզում է երկիրը վերածել եվրոպական պլացդարմի։ Ինչ երաշխիքների մասն է խոսքը։ Դա այդ ամենը դա բովանդակային քննարկելն իմաստ չունի, մենք պետք է քննարկենք այդ հայտարարողների մտադրությունները, որովհետև դրանք հասկանում ենք դա վերբալ թեփ է, հա, ըստ էության։ Այո, նրանք ամեն ինչ անում են Հայաստանին թույլ չտալու համար արևմուտքի հետ ռազմավարական գործընկերության մակարդակի հարաբերություններ հաստատել։ Ել չեմ խոսում դաշնակցային հարաբերությունների մասին, որին պետք է Հայաստանը ձգտի, որովհետև դրա արդյունքները շատ ավելի են լինելու, քան դրանից եկող ռիսկերը։ Տեսեք, որովհետև Ռուսաստանը համարում է այս նախկին հետխորհրդային տարածքը իր էքսկլյուզիվ շահերի գոտի եւ ցանկացած, այսպես ասենք, ինքնագործունեություն իներցիայով շարունակում է համարել որպես հարված իր ռենոմեին, հա, իր պրեստիժին, իր հեղինակությանը, այսպես։ Բայց քանի որ այդ թունավոր օցի թունավոր ատամն ընկել է եւ այդ օցը վերածվել է մի շլանգի, հա, ասենք, բայց ֆշոցը գալիս է դեռ, հասկանում եք։ Բացի դրանից էլ Ադրբեջանի կողմից այդ շահերը կան։ Տեսեք, Ալիևը խնդիր ունի։ Ալիևի համար խաղաղության բացակայությունը դա իր ռեժիմի ցեմենտն է, որովհետև երկրորդ շերտ ցեմենտը դա հայատիացությունն է պետական մակարդակով, երրորդ շերտ ցեմենտը դա պերմանենտ գողությունն է, որը կատարում է Ալիևի ընտանիքը իր երկրում։ Եվ իրեն պետք է, որ իրեն արժ չտան Իլհամ Բորնուրը։ Իսկ այդ հարցը կտան հենց խաղաղությունը հաստատվի։ Վերջ, վերջացավ, դե հիմա ասա Բորնուրը, որովհետև ասենք Լոնդոնում իր ընտանիքի կողմից երկրից գողացած միջոցներով ձեռքբերված անշարժ գույքի տերերը գիտեն բոլորը, նույնիսկ ավտոբուսային տուրեր են անցկացնում, հա, կոռուպցիոն փարքի վայրերով։ Մոտ 18 միավոր անշարժ գույք, այն OCCRP կազմակերպության, հա, այդ կոռուպցիայի կազմակերպված ցանցավորության եւ այլն, այտենց մի հատ կազմակերպություն դրա կայքի այդ ադրբեջանական լանդրոմատի մասին համապատասխան հրապարակման մեջ կա։ Հետևաբար Ադրբեջանն էլ, այո, ռեժիմը, ավելի ճիշտ Ադրբեջանը ինքնապահպանման հարցը լուծում։ Այսօր Ադրբեջանը այսքան նավթով, զենքով, ամեն ինչով, իր Պակիստանով մեկով, մյուսով ՀՆԱ-ն մեկ շնչի, ավելի ցածր է քան Հայաստանը։ Այո։ Ինչի մասին է խոսքը։ Բա հարց են տալու, չէ՞, ասել են այս բլոկադայի ենթարկված, չգիտեմ, պատերազմում պարտված եւալ հիմա ասեմ, այդ Ալիևի իմաստնությունը, իմաստնությանը չարժանացած երկիր, ի՞նչ լավ ապրում կան մենք։ Նավթով, բանով, մեկով, գազով, տրուբեկով, Թուրքիայով, հա, եւ այլն։ Հարցեր են, դրա պատասխանը Իլհամը չունի։
Եվ չի ուզում, որ այդ հարցը տան իրան, իսկ չտալու համար այո պետք է ասենց երկարաձգի։ Եվ այս ռուսական ֆշշոցները նա երկրորդում է, ստեղ ներսում են, ներսից են ֆշշացնում, այս 5-րդ շարասյունը եւ 6-րդ պալատը զբաղված են դրա ռեդուպլիկացիայով, հայերեն ընթարկմանում, հենա հաքին ազի հայալեզու, քանի՞ հատ վերսիա գիտեք Հայաստանում, մի 10 հատ անվանում, կայք, թերթ, հեռուստաընկերություն նույնիսկ, այո, սենց պասերով տղերք, պասերով։ Դե համախառն ներքին արդյունքն եք համեմատում, դա էլ տեսեք մեր տնտեսության լավ ցուցիչներից մեկն է։ Տեսեք, մեր տնտեսությունը մեծ ինպուլս ստացավ 2018-ից հետո, երբ դադարեցին գողանալ։ Բիզնեսը սկսեց աշխատել, երբ դադարեցին փայ մտնել։ Բայց հետո այդ ամեն ինչը պետք է կանոնակարգվեր։ Պատերազմն եկավ, ջարդեց շատ բան։ Հետո COVID-ն եկավ, ջարդեց շատ բան։ Դրանից հետո պետք է բացել նոր էջ։ Բայց մենք դեռ են 5 տաներն ենք, էլի։ Հասկանում եք, մեր այս իներցիոն մոտեցումը թույլ չի տալիս այս նվնվոցը, հա, միշտ։ Հետո բիզնես կառավարություն, գործընկերության բացակայությունը, այն ֆունդամենտալ գործընկերություն, այո, հավաքվում են, հանդիպում են, խոսում են, դա կա, բան չունեմ ասելու, բայց այն գործընկերությունը, որը պետք է նախաձեռներ պետությունը, հա, երբ որ արտգործնախարարությունից ցանկացած պատվիրակություն պետք է մի ինքնաթիռ բիզնեսմեն հետ տաներ, գնալուց մի այսպես մշտական գործող ցուցահանդեսի տեղանին, որ մշտապես մեր ապրանքների այնտեղ ցուցահանդես վաճառքը լիներ, 12 ամիս մեզ նոր շուկաներ են պետք, այդ խնդիրը պետք է դներ, պետք էր այստեղ այդ ստանդարտիզացիայի լաբորատորիաների ցանց ստեղծվեր ամեն թաղում, անում են դա, գրանտեր կան դրա դիմաց, գնացեք ուզեք ստացեք, դուք ուզում եք չեն անում, այդքան բարձ օրինակ եմ բերում, 1.26 միլիարդ եվրոյի ֆինանսական փաթեթը այնտեղ դրված, ասում են ծրագիր բերեք, տանք ծախսեք, իմ իմացածով 1.1-ն է ծախս, 1.5-ը օդի մեջ կախված է, տարի ու կես է մնալու, որից հետո հետ է գնալու, հիմա չեն անում, կարողությունները մեր չի բավարարում, այդ ծրագիր գրել նվնվոց, գնում են Եվրազիսկի չգիտեմ ինչից են, 200 միլիոն, մի հատ էլ մեզ թունելի համար, Քաջարյան, այսինքն դուք մի հատ նորմալ տեղ դիմել եք, ձեզ չէին տվել, թե այդպես լավ պայմաններով են տալիս, լուրջ եք ասում, բա մի հատ հլա ասեք, քանի տոկոսով եք վերցնում, 4, 20 տարի մարման ժամկետ, ահա, իսկ էլ ինչ պայմաններ կան տակը, ես չգիտեմ, քաղաքական պայմաններ տեղ չէ, ահա, հետո էլ ասում են, բանը 100 միլիոն էլ վերցնում ենք բյուջեի դիֆիցիտը փակելու համար, այսինքն մենք բյուջեի դիֆիցիտի խնդիր ունենք, ո՞նց է, բայց ես չգիտեի, դուք էլ չգիտեիք, մենք ասեք ինչի համար է դիֆիցիտ լինում, որ պետք է էլի Եվրազիսկի չգիտեմ ինչից փող վերցնեք, բացատրեք, գուցե ուրիշ տեղից չեն տալիս, զեկուցեք, ով ասում չեն տալիս, հարցնում եմ, չի կարող նման բան լինել, իհարկե եթե դուք ուզում եք Եվրասիա ԵԱՏՄ ստանդարտներով շարունակեք գնալու, հետո էլ բայց փողը իրանք տա, չեն տա, դե ԵԱՏՄ ստանդարտ ասվածն էլ փոքրինչ, որովհետև այսօր մենք 16 ընկերություն ունենք, որը չի համապատասխանում այդ ստանդարտին, եւ կասեցված է նրանց արտադրանքի մուտքը Ռուսաստան, հա, բան չունեմ ասելու, ամբողջ խնդիրը հենց հետեւյալն է, որ այդ քանի ԵԱՏՄ-ում եք, մենք կասենք դելը մեր ինչին է պետք, ու էլի կգնաք եվրասիական պարտքերի տակ կմտնեք, որ մի հատ էլ գույք պարտքի դիմաց լինի, հա, ճիշտ եմ հասկանում, ես չգիտեմ, հազար ու մի այլ ճանապարհներ, բայց դիվերսիֆիկացիայից եք խոսում, ումից կախվածությունը միակողմանի դարձնում եք դիվերսիֆիկացված, էլի գնում եք այնտեղ,
Ուրեմն սուտ եք ասում, դուք դիվերսիֆիկացիա չեք անում։ Երկրորդը, ես ուզում եմ մի հատ հասկանալ մի բան, կա քաղաքական մեծամասնություն, որը իրականացնում է քաղաքական կառավարում երկրում, ճիշտ է։ Ձևավորում է կառավարություն, այդ կառավարության մեջ կան կա վարչապետ, այդ քաղաքական թիմի գլխավորը ունի երկու տեղակալ, որոնք քաղաքական մարդ չեն, քաղաքական մեծամասնության մեջ չեն, եւ թվում էր թե այո, որպես դիսպետչեր, հա, նրանք, բայց իրենց վրա դրված են քաղաքական ֆունկցիաներ, արի ու տես, նաեւ տրված է հնարավորություն քաղաքականություն որոշել եւ բեկել ուր ուզեն։ Ժամանակ ես չեմ հասկանում, դուք այդ ո՞նց եք կառավարում։ Այդ կառավարման ձևը։ Դուք նկատի ունեք փոխվարչապետերին։ Հա։ Պարոն Մեհրաբյան, եւ ամենակնարկվող հարցերից մեկը, ինչու գնալ COP 29-ի միջոցառմանը եւ ինչու չգնալ։ Ես ճիշտ ասած, այս պահի դրությամբ գնալու որևէ հիմքեր չեմ տեսնում։ Իսկ չգնալ, որովհետև Ալիևը այս COP29-ով հիմա փորձում է կանաչապատել իր հանցագործ ռեժիմը, նաև փորձել տեղավորվել այս էներգետիկ հեղափոխության տրենդի մեջ, այս կլիմայական օրակարգի մեջ իր, ասենք ասենք, առաջնորդական ինչ-որ ամբիցիաներ ի ցույց դնելով, նաև փորձում է դրական իմիջ ապահովել իրեն, շարունակելով տորպեդահարել խաղաղության գործընթացը։ Այս պահի դրությամբ մենք ֆիքսեցինք, որ մենք տեսնում ենք, որ բոլոր քայլերն Ադրբեջանի տեղավորվում են խաղաղության տորպեդահարման, տրամաբանության եւ ռազմավարության մեջ։ Հետևաբար ես չգիտեմ, կարողա 4 ամսվա ընթացքում Ալիևը թարս ոտքից արտանում է եւ վերածվում է ԱԱՎ-ում։ Հա՞։ Ֆանտաստիկ բան եմ ասում։ Այդ ժամանակ կորոշում, բայց այս պահի դերությամբ բան չի փոխվել, ու ես չեմ պատկերացնում, ասենք գնալու իմաստը որն է, ես կարծում եմ ի վերջո Բաքուն տվյալ դեպքում միայն վայր է, որտեղ պետք է գլոբալ կլիմայական հարցեր լուծվեն, մենք դրանով ունենք համապատասխան գերատեսչություն, որի պետի տեղակալի այն ոչ առաջի տեղակալի մակարդակով կարելի է գնալ այնտեղ, իշարաս այլ երկրների պատվիրակությունների գնալ եւ մասնակցել եւ գալ։ Այնտեղ մասնակցելու են մեր տարածաշրջանում Հայաստանի Ադրբեջանի միջև խաղաղություն լինելու դրոշակակիր երկրներ, կազմակերպություններ։ Ես չեմ լսել, որ մենք այս պահի դերությամբ ունենք ինչ-որ ազդակներ դրա հետ կապված։ Դուք ձեր նախաբանում ասացիք, որ այստեղ է Լիսբոնում։ Այո։ Սա առաջին այցը չէ եւ ընդհանրապես այդ այցերը որևէ հաղորդագրությամբ չեն ուղեկցվում, չեն մեկնաբանվում։ Սա շատ աշխատանքային, այս 4 աշխատանքային այց է, որը ինչի մասին է եւ ինչի է հանգեցնում, դրա մասին մենք սովորաբար իմանում ենք post-factum։ Հիմա կտեսնենք, հասկանանք ինչ է տեղի ունենում, որովհետև Միացյալ Նահանգները գործածեցին գործիքակազմ, որը բավարար եղավ Ադրբեջանին բերման ենթարկելու բանակցային սեղան երրակողմ ձևաչափով բանակցությունների։ Ինչեւ էլ նա խորշում էր եւ արևմտյան հարթակներից, փախավ Գրանադայից, ուժեմ գալիս, հետո Ֆրանսիան լավը չի, Եվրամիությունը լավը չի, հետո Պասեն լավը չի, Ամերիկան միակողմանի է, Ամերիկան միակողմանի է, հետո գնում էր Բիշկեկ, Բիշկեկից ջղայնանում էր Հայաստանի վրա, թե բա Գրանադա գնալու ժամանակ չունես, Բիշկեկ ինչի՞ ես գալիս,
իմ հետ բանակցես, ուրեմն դեմ ես խաղաղությանը, այս կապիկություն, կոպիտ ասաց, որից հետո խելոք եկավ Վաշինգտոն, հիմա տեղի ունեցավ նաև այն ինչի մասին ես էլի խոսում ենք, չէ, սպառնալիքներ Ռուսաստանին, պատրաստակամություն ընդեղ բանակցություն շարունակելու եւ այլն, այսինքն այդ գործիքակազմը բավարարեց երրակողմ բանակցության համար, բայց սա այլևս բավարար չէ այն շարունակականություն ապահովելու համար։ Ինչա պետք այդ շարունակականության համար ավելացնել, ավելացնել գործիքակազմը, լծակները հաստացնել, հարվածներն ուժեղացնել, որ հասկանա ինչ ինչից հետո է։ Այդ ավելացումը կարող է շրջանակային ինչ որ համաձայնագրի տեսք ունենալ։ Այո։ Այո, կարող է։ Դա Գրանադայի փաստաթուղթն է, որի վրա որը բաց է ստորագրության համար եւ որտեղ բացակայում է Գրանադայից փախած Ալիևի ստորագրությունը։ Այն շրջանակային փաստաթուղթը, որը կա, չի տարբերվելու Գրանադայից։ Կարող է մեջը ավելանա մի երկու կետ, օրինակ, ասենք պետությունները պայմանավորվել են, ասենք, չգիտեմ, 5 հատ անցակետ բացեն թե 6 հատ, օրինակ, կամ որ կողմերը դիվանագիտական ներկայացուցություններ են ձևավորելու համապատասխանաբար Երևանում ու Բաքվում, իսկ մինչ այդ, ասենք, Թբիլիսիում Ադրբեջանի դեսպանը կհավատարմագրվի նաև Երևանում, Հայաստանի դեսպանը նաև Բաքվում, օրինակ եմ ասում։ Սենց ինչ-որ բաներով կարող է, այո, ավելանալ, բայց ոչ ավելի սկզբունքային ճարտարապետության առումով որևէ բան չի լինելու ավել ինչ ապրագրվել ոչ Հայաստանի համար, ոչ Ադրբեջանի համար, որովհետև դա միջազգային կոնսենսուսի արդյունք է, այնտեղ են ստորագրությունները Փարիզի, Բեռլինի, Բրյուսելի, Երևանի եւ Բաքվի անունը գրած է առանց ստորագրություն։ Հիմա այդ ամենը տեղափոխել են շրջանակային համաձայնագրի բլանկի վրա, հա, այսպես ասենք, եւ ամերիկացիներն էլ են, Օբրայնն էլ ասում է, քանի որ այստեղ միայն Ադրբեջանի հարցը չէ, որը ուզում է իր հեղինակությունը հաստատել COP29-ի համատեքստում, իսկ դրա համար պետք է նաև առաջընթաց, հաս այստեղ պետք է, այստեղ է որոշվում նաև կենտրոնական Ասիայի երկրների ճակատագիրը, այսինքն պարոնալի եւ դուք այստեղ վերածվում եք թիվ 1 խոչընդոտի եւ մենք ուզում ենք հասկանանք, մենք ունենք պրոբլեմ, դուք այս պրոբլեմի լուծման մասն եք, թե պրոբլեմի մասը, որը մենք պետք է լուծենք, եկեք որոշակի ունենք։ Շնորհակալ եմ։ Ես եմ շնորհակալ։ Հարգելի հեռուստադիտողներ, զրուցակիցս Հանուն Հանրապետության կուսակցության փոխնախագահ Ռուբեն Մերհաբյանն է, այսքանով ավարտում ենք մեր այս եթերը, շարունակեք հետևել առաջին լրատվականի աշխատանքին, ես Ժիրայր Ոսկանյանն եմ։